Ժամկետային զինծառայողներից ամեն ամիս գումար են ուզել, ինչն է եղել 3 զորամասում զինծառայողին սպանելու պատճառը։ Արմլուր կետեյմին մանրամասներ են հայտնի դարձել 3 զորամասերից մեկում տեղի ունեցած դեպքից, մասնավորապես մինչ կրակոցը զորամասի ներսում, զինվորների մեջ թեժխոսակցություն և օրեր շարունակ ծեծ է եղել, իսկ այդ ծեծի պատճառը փողն է, մեզ հասած տեղեկությունների համաձայն, ժամկետային զինծառայողներից կոնկրետ ամեն ամիս գումար են ուզել, իսկ թե ինչի համար, բանակին ևս մեկ անգամ հարվածի տակ չդնելու համար առայժմ դեպքի ցավալի մանրամասները չենք հրապարակում։ Թեև Արմլուր կետեյմը տիրապետում է դեպքի բոլոր մանրամասներին, նշենք, որ ըստ նախնական վարկածի կրակողը եղել է դիրքի ավագի օգնականը, ով մտել է 50 հոգանոց զորքի մեջ և անկանոն կրակել, որի արդյունքում մեկ զինվոր մահացել է, երկուսը վիրավորվել են։ Հիշեցնենք, որ դեկտեմբերի 10-ին ժամը 19:30-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության հարավային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկում նախնական տվյալներով համաճարայակցի կողմից արձակված կրակոցներից մահացու հրաձենային վիրավորում է ստացել ժամկետային զինծառայող Շարքային Սենիկ Աշոտի Արզումանյանը, ծնված 2002 թվականին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և զորակցություն հայտնում զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Եվս 2 զինծառայող վիրավոր են, նրանց կյանքին վտանգ չի սպառնում, ընդհանում է քննություն դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու համար, տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Ալիս Սողոմոնյանն իր Facebook-յան էջում գրում է. Հեքիաթ արջի իմացած երկերի մասին կամ դաշնակների դամքաշությունը։ Դաշնակները հեքիաթի արջից ինչով են տարբերվում, եթե արջի իմացած 7 երգն էլ մեղրի մասին է, ապա ազգային ժողով Սողոսկաս խրամատավորված դաշնակների բանդա երգերից բոլորն էլ ազգային ժողովի նիստերը տապալելու, վարչապետ Նիկոլ Փաշինյանին կրկնվող և ոչինչ չասող հարցերով զզվեցնելն է։ Դրանք այդ ստորագույն տականգ դաշնակները դամքաշներ են, դամքաշողը կամ դամպահողը դուդուկահարին կամ զուռնահարին ձայնակցողն է։ Այս պարագայում զուռնանչին բազմագի հանցագործ Ռոբիկ Քոչարյանն է, նրա դամքաշները Նիկոլ Փաշինյանի հրաժարականի և պարլամենտական վերջին ընտրություններին դրա արդյունքում մի կերպ ազգային ժողով խցկված դամքաշ դաշնակներն են, հանցագործ զուռնաչուց, հիմա կոբրա Ռոբիկից, որը նաև իրենց պարագլուխն է և ստվերից իրենց հրահանգողը հրաման է իջեցվել, ամեն գնով խաթարել Աժանիստերը կառավարության հետ հարց ու պատասխանի օրերին օրվա թեմայի հետ ոչ մի կապ չունեցող բովանդակազուրկ հարցերի տեղատարափով փորձել հունից հանել Նիկոլ Փաշինյանին, շարունակ պահանջելով վարչապետի հրաժարականը։ Հակառակի պես Նիկոլ Փաշինյանն էլ հունից դուրս եկողը չէ, այլ ամիսներ շարունակ սառնասրտորեն պատասխանում է իրեն տրվող նույն հարցերին, մեկ-մեկ էլ այդ դաշնակների անդուր երեսներին շպրտելով, թե «Ես ժամանակին տվել եմ հրաժարական, որի արդյունքում եք դուք հիմա հայտնվել այստեղ ազգային ժողովում, բայց դե դաշնակներին ճշմարտությունն ասելը նույնն է, թե դուս խոսքը էշին ասես և վերջինս էլի շարունակելու ես զռալ»։ Այդպես, ահա, այս էլ մի տարի շարունակ դաշնակները զրում են ազգային ժողովում, որովհետև այդպիսի հրաման է եկել իրեն շեֆ Կարիչ Ռոբիկից, ինչ գեղեցիկ բնորոշում է տրված այդ հողատու դաշնակներին, դեմքերը աղբութ են այնպես, կարծես շինված են տապարով, սրան էլ, որ գումարենք պնակալեզներ Մագդիրը, պատկերը կամ ողջանակ Կարիչ Ռոբիկի հրահանգներից մեկը մոռացել էի, ազգային ժողովում շարունակ ծեծ կրտուք հրահրել, դե ազգադավ Ռոբիկից հո ուրիշ բան չպիտի սպասենք, հրամանը դաշնակների այդ խունտան ստացավ և աժան սարքեց Խոտկայի և Քուչի ռազմբորկայի վայր, ինչքան անհավասարակշիռ հանցագործ խուլիգանկա, որպես օգնական կամ փորձագետ դաշնակները տարան լեցրին խորհրդարան, ճղճիմ նպատակ, որով փորձի արվում արժե զրկել խորհրդարանի դերը, թեպետ խորհրդարանն այն պահից էր արժե զրկվել, երբ հանցագործ Ռոբիկ Քոչարյանն ու իր բանդան մանդատներ ստացան, դաշնակների պետքը չի, թե ժողովուրդն արդեն զզվել է և անիծում է իրենց հետո ինչ, որ նզովքի արժանի են դրանք, բայց դե իրենց փեշակն է դա, ստրեկանալ Ռոբիկին։ Սրանք այդ կամազուրկ դաշնակները ծեծ կրտուկ սարքելու հատուկ դպրոց են անցել, բայց սովորել են նաև ծեծ կրտուկի մեղքը բարդել նորմալ կիրթ մարդկանց վրա։ Այդ անիծյալ դաշնակները մոռանում են ասել նաև, որ միջադեպը հրահրել են դաշնակցական երիտասարդները, մոռանում են նաև մանրամասնել, որ միջադեպի ակտիվիստ, քրեական հանցագործ Ոման Գերասիմ Վարդանյանը մեղադրյալ է ԱԺՆ նախկին նախագահ Արարատ Միրզոյանի դեմ մահափորձի, ինչպես նաև Ազատություն ռադիոկայանի վրա հարձակման գործերով։ Շատ բան են մոռանում ռևանշիստ դաշնակներն ու դրանց ծախված լրատվամիջոցները։ Նրանք կարող են քրքրել Նիկոլ Փաշինյանի կենսագրությունը, հատվածներ հանել նրա նախկին ելույթներից, բայց չեն հիշում ոչ մարտի 1, ոչ հոկտեմբերի 27, ոչ Քոչոյի կատարած մարդասպանություններն ու թալանը, ոչ էլ այն, թե Ղարաբաղյան մաֆիոս կլանը ղեկավարող Ռոբիկի հրահանգով ինչ դավաճանություններ եղան 44-օրյա պատերազմի ընթացքում։ Իհարկե, դա նրանց ձեռնտու չէ, չեն հիշում նաև երկու նվիրյալ հայի ասասներն այդ թուրքամետ դաշնակցության կառույցի մասին. Անդրանիկ Օզանյան, դուք դաշնակցականներ, դուք քանդեցիք պետականության հիմքը, Գարեգին Նժդե, դաշնակցությունն այժմ հանդիսանում է որպես մեռնող երևույթ,
Հայաստանում բույն դրած դաշնակցության բյուրո կոչված այդ կառույցի անդամներն ու շարքայինները բացարձակ ամոթ չունեն, որ մեր ժողովրդից ավելի իրենցից շատ են զզված նաև արտասահմանի իրենց ընկերները, որոնք բացահայտ ծաղրում են սրանց ասելով, Հայաստանում ծնվեց դաշնակցություն անվանումով տարօրինակ մի կենդանի, ողբամ ձեզ տարօրինակ կենդանու կերպարանքով ներկա դաշնակցականներ, այդ տարօրինակ կենդանին Ռոբիկ Քոչարյանին նվագի տակ, այսօր էլ շարունակում է զռալ, շարունակում է ստրկանալ միայն թե իր հեղեղու գոյությունը պահպանի Հայաստանում։ Բայց պահպանել դավաճանելով, երկիրը ներսից քանդելով, անկախության տակականներ դնելով, թուրքերի հետ սինխրոն գործակցելով, բա եղավ այ հայվաններ, նզովվեք դուք, որ դասեր չարակ Սյունիքը պահող Գարեգին Նժդեհի տարակուսած նամակից, որ ուղղված էր Հայաստանի անկախությանը դավաճանած ձեր նախկիններին, ազգային ժողովում գտնվող ներկա ռևանշիստ դաշնակներ, այդքան շուտ եք մոռանում նախկինում դաշնակ, բայց ձեզանից զզվանքով հեռացած Գարեգին Նժդեհի խոսքերը, դաշնակցությունը գտնվում է հակասության մեջ ներկա ժամանակաշրջանի հետ, դուք Քամելյոնի Խասյաթի դաշնակներ, որ բոլոր ժամանակներում եք հայ ժողովրդի հետ հակասության մեջ եղել, հիմա փորձում եք Հռոմի Պապից ավելի կաթոլիկ երևալ եւ ձեր ծախված լրատվամիջոցներով աչուձախ ինտերվյուներ եք տալիս աղերսելով, պաղատելով, խափելով ստանալ ժողովրդի բարի վերաբերմունքը։ Չի ստացվելու ողորմելի դավաճան դաշնակներ, հայրենիքը քանդող գործակալներ, ինչի վրա էլ փորձեք խաղանել, ժողովրդի հիշողության վրա խաղանել չի ստացվելու։ Դուք հիմա այն ագրավի օրինակ, որն իր բնի կեղտոտ լինելը վերագրում է ուրիշին եւ փոխում է բույնը։ Դուք գոնե ագրավի թասի բունեցեք եւ ձեր բույնը փոխեք, որ մեր ժողովուրդ նոր առաջ ազատվի ձեր նման ճիվաղներից, եւ մենք էլ շարունակ չտարակուսենք, թե արտասահմանում բույն դրած, բայց Հայաստանում բջի ծնունդով տարօրինակ այդ կենդանին ինչ իրավունքով է շարունակում պահպանել իր ապօրինի գոյությունը մի երկրում, որի անկախությանն ու ժողովրդին դեմ է եւ դավաճան։ Ի դեպ, ինչ էլ անեք, անհայրենիք դաշնակներ, դուք շարունակում եք հայ ժողովրդի սոսկալի փորձանքը մնալ, դուք շատ խորթ եք եւ չափազանց նողկալի։ Իմ սիրելի ժողովրդին խնդրում եմ, որ հետեւությունը անի համախմբվի եւ ստվերային ղեկավար ազգադավ Ռոբիկով հանդերձ վերջնականապես պատմության աղբանոց նետի հակապետական խաժամուժ դաշնակների այդ բջի ծնունդ կուսակցությունը։ Ալիս Սողոմոնյան։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, քննարկող նախագիծը բավականին կարևոր նախագիծ է, չնայած շատ կարճ է, բայց վերաբերվում է բազմահազար մեր հայրենակիցներին, պետական համակարգի ծառայողներին, հանրային ծառայողներին, եւ խնդիրը այնքանով է կարևոր, որ արդեն սա էլ կդառնա երրորդ տարին, որ հիմնական երաշխիքներից մեկը հանրային ծառայության վարձատրության խախտվում է եւ հետքայլա կատարվում, խոսքի ինչին է վերաբերում, հանրային ծառայողի բազային վարձատրության չափը, որով ձևավորվում է ամբողջ վարձատրության համակարգը, պետք է նվազ չլիներ, եւ տարիներ շարունակ այդ սկզբունքը գործել է, նվազագույն աշխատավարձի 80%-ից։ Հիմա արդեն 70% 2020 թվականին իջեցվել է, 2021-ին, հիմա էլ 2022-ին։ Խնդիրը սրանում է, որ հիմա ի՞նչն է, այսինքն բերվում փաստարկ, որ գիտեք, բյուջեն հնարավորություն չունի, այսպես սպասենք, մինչև տեսնենք, թե ինչ է տեղի ունենալու, հետո կանադառնանք դրան։ Այդպիսի խոստումներ էլի եղել են, նախորդիվ էլ են եղել, ընտրություններին ընդառաջ միշտ եղել են, որ կանադառնանք, կբարձրացնենք վարձատրություն։